Vale, FC CF Parigalust, Mr. Blogger Alig. Joao Vuschan, Mengai Solelik, Harang, Dream Liga. Jekrost Masse. Jevete, Joao Vuschan, Zes, Tulengalis, Zes, Pisi, Harer. Apa, Derek, Like, Hire, Gnatz, Harer. Վերցրեցինք և մենք այսօր նորից կփորձենք հաղթել նրանց, որովհետև մեզ շատ պետք է հաղթելը։ Օ ոչ, օյո, ոդինոդին, օ ոչ, հորված, մի ատել, գոլ, այո, 1-0, սանել էր խփողը։ Ժողովուրդ ասեմ, որ չիտով չի, օրիգինալնա։ Կոմենտներում չգրեք, չիտով ես խաղում, տենց բաներ, որովհետև ես օր առաջի մասի տակ գրել էին, որ չիտով եմ խաղում, դրա համար էլ զգուշացնում եմ։ Ու ոչ, ստացվեց։ Մենք պայքարում ենք, ով ոչ սխալվեց, ահան, սնորից վերցրեցի, ոչ, այյը, ով ոչ, սխալ խպեցի, արդեն 43-րդ րոպենա, հարված, ոյյո, նորից, չէ, պակավո, ու ոտ չաստրեցի, առաջի տայմը պրծավ, հիմա երկրորդ տայմն է, ժողովուրդ։ Եվ ես երևի դրիվինգ սկուլ է խաղամ, 2017-ը, եթե դուք լայկերը հավաքեք, ոյո, ադինադին, ժողովուրդ, հաղաց, գոլ, 2-0, հիմա 57-րդ րոպենա, իմ Facebook-ի մեջը կլինի ապիսանյայում, մտեք, նորի, ով ոչ, մի կիշ բարձր խպեցինք, բայց տել ոչ ինչ, նորից ադինադինա, ժողովուրդ, հարված, գոլ, 3-0,
Ոչ։ Չենք թողնում, որ նրանք գոլ խփեն։ Շտրաֆ տեղին քարտ տվեցին ինձ։ Երեք մեկ ժողովուրդ չգիտեմ էլ ոնց խփեցին գոլը, բայց ոչինչ, մեկը կրում ենք։ Ոչ, մի քիչ բարձր խփեցինք։ 87-րդ րոպեն է, ժողովուրդ ջան։ Նորից ադինադին մի րոպե տվեցին, 4-1։ Մի րոպե են տվել, պետք է հասցնենք։ Երևի մի րոպեվա մեջ նորից գոլ խփենք։ Ու մի քիչ բարձր էր, բայց դե ոչինչ։ Եվ վերջացավ ժողովուրդ 4-1։ Հիմա ես աճի վրա բոնուս այստեղ տվեց։ Եվ վերադարձար ժողովուրդ այդ բոնուսի վիդեոներ, բոնուսը տվեցին, դարձավ 48 ոսկի։ Ես տեղ աճ ու գլի վրա նայեք, ներքևը կտեսնեք, որ 4-րդ տեղում են, բայց մենք պայքարենք, կհասնենք այս առաջի տեղում։ Եվ այսքանն էր այսօրվա մեր վիդեոն։ Եթե այն ձեզ դուր եկավ, ապա բաժանորդը գրվեք ալիքին, լայքերը դրեք, և ես ձեզ ասում եմ, եթե սա ավակի 10 լայք, դուրս կգա 3-րդ մասը։ Ցտեսություն, ձեր հետ է ես, Mr. Blogger-ը։